Ամերիա բանկը մարզերում գործունեություն ծավալող բիզնեսի և անհատների համար իրականացնում է հատուկ նախագիծ։ Այն ընկերությունները և անհատները, որոնք իրենց աշխատավարձը կսկսեն ստանալ Ամերիա բանկի քարտով, մի շարք ծառայություններից կօգտվեն արտոնյալ պայմաններով։ Նախագիծը մեկնարկել է դեռ նախորդ տարի։ Վստահ ենք, որ մարզերի համար շարժիչ ուժ հանդիսանում է բիզնեսը։ Այդ իսկ նպատակով մենք հաճախակի ուսումնասիրում ենք շուկան, հասկանալով ինչ է հարկավոր մեր բիզնեսներին և ինչ նոր պրոդուկտներ ներդրման շնորհիվ կարողանանք օգնել խթանել բիզնեսը։ Բիզնեսի խթանման հերթական ծրագրի շրջանակում Ամերիա բանկի հաճախորդ դառնալու դեպքում ընկերությունը կստանա մի շարք առավելություններ, մասնավորապես անվճար բանկային հաշիվներ ցանկացած արժույթով, 4 տարով անվճար Visa Business տեսակի քարտ, անվճար ինտերնետ բանկինգ համակարգ և մի շարք այլ արտոնություններ։ Մասնավորապես ղեկավարները ունեն հնարավորություն ստանալու անվճար Visa Platinum, Visa Gold տեսակի քարտեր, իսկ աշխատակիցները Visa Classic տեսակի քարտեր։ Աշխատավարձային քարտերով կկարողանան անվճար կանխիկացնել Հայաստանի բոլոր բանկերի բանկոմատներից, իսկ քարտով անկանխիկ գործարքներ կատարելու դեպքում կստանան 1% հետ վճար։ Բացի նշված առավելություններից, մենք առաջարկում ենք նաև վարկաորման արտոնյալ պայմաններ և My Ameria բջջային հավելվածից անվճար օգտվելու հնարավորություն։ Ամերիա բանկը բիզնեսի համար այլ հատուկ առաջարկներ ևս ունի, որոնցից է այլ բանկում կամ վարկային կազմակերպություններում գործող բիզնես վարկը Ամերիա բանկ տեղափոխելու և վարկի գումարի 4% չափով հետ վերադարձի առաջարկը։ Ուշադրությունից դուրս չեն մնացել նաև այն ֆիզիկական անձ հաճախորդները, ովքեր աշխատում են մարզերում և կցանկանան ստանալ աշխատավարձը Ամերիա բանկի քարտերով։ Նրանց ևս կտրամադրվի անվճար Visa Classic քարտ, հաշիվ և նշված մյուս արտոնություններից օգտվելու հնարավորություն։ Մարզային աշխատավարձային առաջարկից օգտվելու համար հաճախորդները մինչև սեպտեմբերի 30-ը ներառյալ պետք է մոտենան Ամերիա բանկի մասնաճյուղ, իսկ մանրամասներին կարող են ծանոթանալ Ամերիա բանկի պաշտոնական կայքում։ Նաիրի Մուրադյան, ժամը լրատվական։